Պակիստանում շարունակաբար աճում է հերոին և նմանատիպ այլ թմրանյութերի օգտագործողների թվականակը։ Կարաչիում բնակվող Մոհամադ Կուրբան նորինակ արդեն 20 տարի է ինչ հերոին է օգտագործում։ Արդեն երկրորդ անգամ բujվել փորձող Կուրբանի խոսքերով կարաչիում եւ պակիստանի շատ այլ հատվածներում շփապազանց ծեց է ձերբերել ամեն տեսակի թմրա միջոցներ, որոնց օգտագործում են հասարակական գրեթե բոլոր խմբերում։ Так симնի է ամիր լոգ Չկա ոչ մի տարբերություն հարուստ է աղքատ այսպե կոլորներն են օգտագործում թմրանյութեր հարուստներն այն գնում են աղքատ վաճառողներից իսկ վաճառողները բավարար հերոին ունեն անձնական օգտագործման համար թմրանյութերի տեղափոխման հիմնական ճանապարհն անցնում է պակիստանի հյուսիսարևմտյան փեշավար քաղաքից դեպի հարավային քուետտա քաղաքը Տարբեր տվյալների համաձայն թմրանյութերի օգտագործողների թիվը 600.000-ից ոչ ավելի 9 միլիոն մարդու է հասնում։ Մաքի դեղերի եւ քրիական հարցերով գրասենյակի ծառայություններում այդ ցուցանիշը 4.5-ից 5 միլիոնի դիրույթում է, ըndորոն վերջին 5 տարիների ընթացքում ավելացել է հատկապես հերոին օգտագործողների խումբը։ Արաջիմ գործող թմրանյութերի ռեհաբիլիտացիոն կենտրոնի ղեկավար Սալեմ Ազամի խոսքերով պատճառներից մեկն այն է, որ թմրանյութեր ծերկվելը ճապազանց հեշտ է։ Թմրանյութերի բոլոր հնարավոր տեսակները կարող են ստանալ առաքման միջոցով լինի դատանը, աշխատավայրում կամ որևէ այլ վայրում, ասում է Ազամը։ Այս իրավիճակն ելավելի կվաթարանա երբ աշխատածվածի 2014 թվականին Աфghanistan-ը կը լքեն ՆԱՏՕ-ի ձորքերը, քանի որ օպիումի եւ այլ թմրանյութերի ներգրումը հարեւան Պակիստանը ըստ երութիան վերահսկողությունից դուրս կհայտնվի։ Կարաչիի համալսանի քրիմինալոգիայի ֆակուլտետի դեկան Ֆաթեհ Մուհամմադ Բուրֆաթի խոսքերով թմրանյութերի ավելանալու հետ անխուսափելիորեն ավելանալու է նաև հանցագործությունների քանակը, քանի որ թմրանյութերի հետ զուգահեռ տեղափոխվում են նաև զենքեր։ Պակիստանում ասում են Ակնհայտ է որ Պակիստանի ծայրանյութերի խնդիրը մեծամասն պայմանավորված է լինելու Աфghanստանի հերանակարով։ Այս ամիս ՄԱԿ-ի կողմից հրապարակված ըկույցի համաձայն Աфghanստանում օփիոմի արտադրությունը նաճել է, նա է 20%ով։ Արսան Խարոստյան Ամերիկայի Զայն Վաշինգտոն